Երեխեք ջան, ինչպես ամեն տարի ավանդաբար ենք անում, այս տարի էլ մեր նվերները բացելու ենք իհարկե ձեր հետ միասին։ Խորենը դեռ չգիտի նվերի կառոպկան ինչ տեսք ունի եւ այլն, ես խնդրել եմ աչքերը փակի, մեզ սպասի, ինքն էլ խելոք կատարել է մեր խնդրանքը։ Դե ինչ, բաց արա աչքերդ, Սեզամ։ Այդ վերևինը, հա, այս նվերը, հա։ Հա, այդ վերևինը դիր վերջում, որովհետև դա կարելի ասել գլխավոր նվերն է։ Այ, ինձ սիրուն է։ Հա։ Ես ուրեմն Աննայի կառոպկաները միշտ պահում եմ, սաղ տարի մեջը բաներ եմ։ Այո։ Բումաժնիկներս, բան, մի հատ ցույց տամ, էլի։ Հավես։ Ցույց տամ։ Աննային իմանալով պիտի որ մեջը սաղ փաթաթած լինի առանձին։ Հələ, դոր քիդո, երկու պարկ։ Սպասի, այդ պարկը հələ մի բացի, այն տակինը շոկոլադեղենն է, մի հատ դա բացի։ Սկզբից շոկոլադեղենից ենք սկսում։ Տեսնենք, տեսնենք, տեսնենք։ Այ, ինչ հավեսն է։ Հավեսն է։ Տեսնենք էլ ինչ կա։ Հələ շարժի։ Խաղալիք կա մեջը, վախ։ Մենք ավելի ենք ուրախանում, ինչ ուզում ես ասա, Ձեդ Մառոզ։ Красный нос։ Հա, այս Աննան հատուկ։ Կանաչի մեջ։ Կանաչ գույնը դու հատուկ ես ընտրել, Անջան, ապրես։ Խնդրեմ, սիրելիս։ Ապրես։ Այս նասկիները вообще։ Թող քո ներսի երեխան ուրախանա։ Այո, այո, այո։ Իմ ես երեխան հիմա շատ ուրախ է։ Հիմա ստեղ ունենք երեք հատ ուպակովանի նվեր, որից ենք սկսում։ Սպասի մտածեմ։ Այն որ, չէ, մի րոպե, այդ փոքրիկը որ կա, հələ մենք բացի, հա։ Տեսնենք ինչ կա մեջը։ Արդեն զգում ա, որ հարազատ բան է։ Հարազատ բանն է։ Խորենի կարտերի կոլեկցիայի հետ։ Ուրեմն, ով չգիտի, ներկայացնեմ, սա գերմանական կարտեր են, հենց գերմանացի է հեղինակը եւ իրանք հին ոճի են, ռետրո ոճի, где-то 80-ականների, ինչքան Սա այն է, ինչ որ Խորենը ուզում էր, կարճ ասած։ Շատ էի ուզում։ Ապրես, Անջան։ Ես առանձին կուսումնասիրեմ, հետո որն ենք բացում։ Էդ ի՞նչ է։ Լավ հարց էր։ Մի րոպե հələ հիշեմ։ Լավ, հələ բացի, աբսոլյուտը չեմ հիշում էդ ինչ է։ Մի րոպե, էդ ի՞նչ է։ Ինձ եմ ուզում ես պահը չվերջանա։ Էդ ի՞նչ է։ Ես էլ չեմ հիշում։ Հա։ Так, տեսնենք։ Էդ գիտես ինչի եմ առել։ Կառվիկ другие любимые сказки, Վիլհելմ Հաուֆ։ Որ եթե աշակերտ ունենաս, ում պետք է ընթերցանություն տես թեթև։ Ես կկարդամ։ Ինձ էլ է հետաքրքիր։ Ապրես, ապրես։ Էդ գիտես ինչ է, հələ մի հատ կպտտես։ Էս իմ մանկության մուլտն է ամենասիրելի, Կառլիկովի նոս, թե ինչ կոչվում էր, այն որ կարապ աղջիկ է, նու, արքայադստրիկն է, որ կարապ է դարձել։ Ու այդ Կառլիկովի նոսը շատերը կհիշեն այս մուլտը։ Ոչ գերմանական կոլեկցիա գնաց էս։ Ահա։ Ահա։ Հիմա բացի, էդ ինչ է։ Հա, էդ ինչ է։ Լավ, բացի, ոնց որ գիտեմ ինչ է։ Էդ ինչ է։ Հա։ Ահա, Աննան ապահովել է իմ 2026 թվի։ Հələ Անջան։ Խոշոր չեն տողերը, բայց դու իմացի, որ ես ամբողջ Wildberries-ը քիչ փորել եմ։ Ես սովորում եմ։ Հա, որտեվ չկար խոշոր, խոր ջան։ Մարտի 26, տեղ, հա, օրերը տված է։ Всё, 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 ընտիր է։ Իյուն, լավ, ես սա հետո կուսումնասիրեմ, կարևոր կանաչ է։ Նախորդը սև էր, էլի հավես էր շատ, բայց Անջան, էս էլ էսպես։ Էդ էլ բացի։ Այն որ ինչ ենք միշտ փորձում շոշափենք, բայց ուզում ենք համոզում ենք չգուշակենք, չհասկանանք ինչ ա մեջը, շոշափենք։ Ես չգիտեմ, դա քեզ պետք ա, թե պետք չի, բայց ինձ միշտ ա պետք սենց բաներ։ Նու, օձիվները լավն է, ինչ գիտեմ։ Ահա, ես սա ուղղակի չեմ ուզում հետևորդներին ձանձրացնեմ, ես դու հանգիստ գնա ես։ կուսումնասիրեմ ավելի մանրամասագույն։ Այսօր գերմաներենի օրն է։ Դե всё-таки քո մասնագիտականն է։ Ոչ միայն մասնագիտականն է, իմ սերն է։ Այ հիմա բացի, հա, այդ։ Վայ, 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 հերթական պարտան եկավ։ Խիմեռան, հա։ Կայֆ, կայֆ, կայֆ։ Գիտես չէ, ինչքան վաղ ինձ ուզում էի, Ես բա, ես հիշում էի դա, որ դու ուզում էիր քեզ նոր մայկա Արիայից։ Հա, վсё։ Հուսամ, որ քո ռազմերն է։ Ես գիտես չէ, առաջ տակից երկար թե սև բան էի հա, ձմեռներին։ Վրայից, հիմա էլ կարամ անեմ, ունեմ տենց սև բան։ Ապրես, անուլյաս։ Սիրով։ Եվ բացիր քո վերջին նվերը։ Չեմ ուզում։ Կառոպկա կա ներսում, հանգիստ բացի։ Դիտմամբ կառոպկան չեմ հանել։ Ոյ, կոտրվող բան է, հա։ Չէ։ Ինչի՞ են դրե խռոպկի։ Անցած տարի էլ դու այդ հարցը տվեցիր, ինչի՞ են։ Ոյ, պես միշոչիկը։ Դու կհիշես, այդ միշոչիկի վրան դու տեսար ինչ է, խոր։ Այդ քո սիրած թռչունների թեմատիկան, այս Սնիգիրն է։ Հա։ Անցած տարի դու նույն ձև այդ կառոպկան բացելուց ասեցիր խռուպկի բան ա մեջը։ Չես հիշում ինչ։ Ես հիշում եմ, պրոստը չեմ ուզում սպոյլերություն անել։ Դի որ զարդաստղային ինչ որ բան ես ենթադրում եմ։ Դե հիմա սխալ ես ենթադրում։ Չէ, ոնց որ ան։ Լե հանի տեսնենք էդ ինչ է։ Ոյ, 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 հələ տեսնենք, տեսնենք, ստեղ բան չկա։ Չէ, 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 ես դու որոշել ես ռազմերները մեծացնես։ Դե որ քո բաները տեղավորես։ Օրո, օրո։ Էս վերջն էր, ես ճիշտ այսքան ժամացույց ես Ժամացույց, նայ, ես ժամացույցի համար չեմ դա առել։ Ես մտածեցի, որ դու դա կարաս հանես այդ մեջինը և քո մատանիները դնես։ Ականջողերիս համար է։ Այդտեղ ցեպեր կարաս կա։ Լավ, էլ մի ցինիկացի, всё։ Всё։ Ինքը բայց մուսկոյ է, խորես։ Այնտեղ կախած էր շղթաներ։ Գիտեմ, անջան, կատակ եմ անում, բա որ հումոր չանենք, առանց հումոր ոնց Դե լավ, ներեցիք։ Հումոր անենք։ Հա։ Ահա։ Այդ բաները կարաս հանես։ Հա, ես Ու կարամ մատանիներ, հանեմ։ կամ քո թևնոցներից։ Մատանիներ ավելի շատ, որտեղ իմ մոտ ամենաշատը հենց մատանիներն են։ Ուղղակի տղամարդկանց համար շատ մատանիներով տեղ չկա, ենթադրաբար դե քիչ տղամարդիկ են շատ մատանի կրում։ Հա։ Դե համար ավելի շատ ժամացույցների վրա են իրանց ամեն ինչը հիմնված։ Գիտեմ։ Անջան, ամեն դեպքում ես իրան կհարմարացնեմ, հենց կարող այսօր էլ զբաղվեմ դրանով։ Մի խոսքով, սիրելիս, Մի խոսքով, այսպիսին էին այս տարվա ուղղակի նվերները։ Ընտիր նվերներ էին ու ան այնպես նվերներ են, որ ես իրանց հələ պտի լավ ուսումնասիրեմ։ Դու կունենաս դրա ժամանակը։ Այո, այսինքն զարդատուփը հեսա դասավորում ենք, կարտերը ուսումնասիրում ենք, կառլիկ նոսը կարդում ենք, այս գիրքը նայում ենք մեջը ինչ թեմաներ ա, ինչ ա, ինչ ձև ա, հա, в общем, լիքը բաներ, անջան, Всё։ մալադեց։ Դե հաջորդիվ թող իրենք արդեն նայեն իմ ռասպակովկան, իսկ դու գնա ուսումնասիրի։ Խորենի նվերը բացելուց հետո անցել է մի քանի օր, ու քանի որ ի տարբերություն իրեն ես սիրում եմ նվերս բացել հենց ամանորի գիշերը, այսօր 31-ն է, ուշ երեկո է, և ես նոր Տուփից Տուփից սկսեմ։ Լավ, այդտեղից սկսի, լավ, Հա։ լավ, այդտեղից սկսի։ Ահա, այստեղ ես տեսնում եմ, Բացի։ բացենք, կարող եմ ճղճղել։ Ճղի, բա ինչ, բա տենց եմ բացում։ 18 պլյուս արդեն հետաքրքիր է։ Օ, Յունգի արխետիպերի բանն է, առակուլը։ Օպրեշա։ Կատը չկադեր է։ Շատ հետաքրքիր է։ Արխետիպներն է Յունգի, հա։ Շնորհակալ եմ շատ։ Ես անպայման կնայեմ հոգեբանության մեջ, вообще Յունգին գիտեք, ինքը տենց պապաներից է ու ինքը տենց տարբեր հետաքրքիր սիմվոլիկաներ ունի մշակած և ինձ շատ հետաքրքիր կլինի այս կարտերը ուսումնասիրել։ Արդեն իսկ դուրս եկավ իմ նվերը։ Մի րոպե, մի րոպե, էս իմ սիրած պահն է։ Բայց ես ուզում եմ թողեմ վերջում։ Էս։ Ոնց ուզում ես։ Արի էս դնենք էստեղ։ Քո նվերը չի, ինչ ուզում ես արա։ Ոյ, նախ թույլ տուր ասեմ, որ այս նվերի տուփը ես շատ եմ սիրում։ Ինքը գարդերոբի այդ, նու, պահարան ասենք, պահարանի գլխին էր դրված ու ես ամեն անգամ նայում էի։ Շոյիր մեր հետևորդների ականջները։ Այո, հայեցի ականջները։ Այո։ Լավ, լրջանանք։ Չնայած ինչի լրջանանք, այսօր ամանոր ա, կարելի ա լինել և մի քիչ սենց ցանցառիկ։ Ջրիկ։ Հա։ Մի խոսքով, ամեն անգամ պահարանի վրա նայում էի այս արկղը ու ասում էի, ինչ սիրուն ա, ու երբ եմ բացելու, սենց մատվի, պուպուշ։ Okay, շատ ծանր ա։ Սկսենք Դե բա ինչ կտրից։ կլինի։ Ռատատատիդամ։ Էս իմ սիրած բան։ Հեռացեք, չմոտենաք։ Դու էլ ես Չմոտենաք։ Ան, Հա։ դու էլ հիշեցիր, չէ՞, ինչ որ Ինչը, ես, չէ։ չմոտենաս ինձ։ Հա, կեղտական, չմոտիկանաս ինձ, կիսաբաց լուսամուտների ականջը։ Տադամ։ Տադա-դադամ։ Կկիսես։ Կկիսեմ, իհարկե, եղել ա, որ ես մենակ ուտեմ։ Իմ ամանորյա տուտիկները։ Մի րոպե, բայց սաղ մաման կնկարի։ Օ, Այդ ի՞նչ ա։ Հոջա, ռեկը սեղմել եմ, չէ՞, ես։ Զայիչկի Հա։ շոկոլադ։ Հա։ Հա։ Հա, սեղմել եմ։ Որտեղ մարդ ես կարող ասես նկարեք ու պարզում որ չէինք սեղմել։ Օհո, Ferrero Rocher։ Դու էլ Մեգա։ որ ինձ ցույց էիր Ես տալիս։ գիտեի, որ ստեղ կա։ Ես վաղուց այդ ամենաառաջինն եմ Որտեղ մի արել։ անգամ դստերից ինձ քաղցրավենիք էի տվել ու ես այս տեսել Վայ, էի։ վայ, վայ, Դրա համար վայ, ասեցի վայ։ քեզ էլ ասեմ, կարող ա դու էլ նենց ակնկալիք։ Շատերը Չէ, ես ռասպակովկա ուղղակի են արել։ հետաքրքիր էր ինչ ձև ա իրա Ուրեմն մեջ։ Instagram-ում շատերը Չէ, ռասպակովկա նույնն են է։ արել ու պարզվել էր, որ մեջը փուչ ա, իսկ մարդիկ ակնկալել էին, որ այդ փուչուրիկ Ferrero-ի կոնֆետների պես մեջը պիտի կրեմ լինի։ Իսկ ինձ թվում է իրա մեջ սենց շարա պլաստմասսա է ու մեջը փոքրիկ կոնֆետներ են Հա։ իրա։ Օ, իմ սաները փչացել էր։ Ես քեզ սա Լավ ցույց եմ տալիս։ Ես սա Լավ ցույց եմ երևում ա, դա։ Բլիժը հետո կգաս։ Մամայի, սա մամայի կադրն ա, սա մամայի նվերն ա։ Չէ՞ որ ձեր նվերները տալիս մաման ու պապան ձեզ չեն խանգարել, կարծեմ։ Լավ, էս էսպես։ Օ։ Ուրեմն Խորենը ինձ ասեց ինչ նվիր, ինչ նվիր։ Ես ասեցի, որ Mixit-ի բոլոր պրոդուկտները ես սիրում եմ։ Կարաս Mixit նայես։ Ես ուսամ, Շատ ճիշտ ես ընկել։ հա, որտեվ Կոլագենով, ես, բիոտին, շամպույն, экстремальное восстановление сильно поврежденных волос։ Էս այն ես զարդեր լավ եմ ընտրում, Անջան, բայց դա հուսամ մի բան էլ պետք է որ։ Բայց Mixit-ից։ դրանից դու Վայ, ես սրանից ունեիր, այդ Բայց հանգիստ ընտրել ա եմ կարծեմ։ ավել։ Ուրեմն, էս մյուսը, էս ես գիտեմ, որ, նու, պոլիշ ա, էլի անում սենց ասած, իսա увлажняющая маска для лица, разглаживает морщинки։ Մի հիշացրեք ինձ, մի խոսքով, երեխեք, երկուսն էլ։ Այս բաներ գրած վրան։ Հա, բայց 30-ից հետո իրականում պետք են այդ փոքրիկ միմիչսկի մաշինկաները արդեն կարելի է բան անել, չնայած ով իմանա ինչքանով են իրանք ռեալ օգնում, բայց ինչևէ։ Так, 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 խորտեցա։ Շոկոլադկա, ես կգժվեմ։ Այդ նորույթ ա։ Հա, ես տեսա։ Նայ, այդ ի՞նչ ա։ Այդ իմ Օ, մինի նուտելիոս։ Թակոսի ա։ Ոչ մեկի, լավ կտամ։ Նա ուզում եմ ասել մի գդալ կտամ, հասկացա, որ ինքը մի գդալ ա։ Դուք էլ եք էս ու ձմեռ պապիկը ձեզ պիտի որ բերի։ Ձմեռ պապիկը Շատ ճարֆիկները ստուգենք։ Երեխեք, ծամոն, մաստակ, սա այն է, ինչ միշտ պիտի իմ մոտ լինի։ Սա մի ամիս կօգտագործեմ։ Так, էս էսպես, եթե իհարկե երեխաները չմտնեն ու Մտածում էի բելը վերցնեի, կմեռնեմ։ թե Զոլուշկան, հետո մասը։ Ես, այո, մենք բոլորս մի քիչ երեխա ենք։ Ես իմ ներսի երեխան այնքան Դու էլ ունենաս էլի դրանից։ Շնորհակալ եմ։ Ես էլ Բեթմենը ունեմ։ Ամե спасибо։ Որտեվ ջարդել եք, 100 հատ առել եմ։ Ալբոմ։ Ստեղ իմ նկարներն եմ հանելու, շարեմ էգոիստաբար։ Ալբոմ չի կո սիրում։ Մեծ սիրով։ Օպրես շատ կակրած առիթ կլինի ու ինձ ստիմուլ, որ ես նկար հանեմ։ Էլի բան կա։ Ա, մոռացել էի։ Օծանելիք! Բացենք։ Բացենք, ես օծանելիքների գիժ եմ։ Տուփը արդեն սիրուն ա։ Կոչվում է Pink Crystal։ Մինիսոյից է երեխեքան, էդ էլ ասեմ, կարող է հետաքրքիր։ Այսօր տան մեջ։ Մի վայրկյան, կնդրում եմ կադրից մեջ ձեր քիթը չմաքրել։ Այդ ձայները պետք չի, որ ես էսթետիկ հոլովակում լինեն։ Տուփին սիրուն է, հələ։ Մի րոպե, ես ճիշտ աուծանելիք։ Փչի։ Ական հոգաս։ Մի րոպե դա։ Խորս, это то, что я люблю. Женственный нежный запах։ Շատ սիրուն է հոտը, շատ սիրուն է ֆլակոնը։ Հա, քաշ։ Լավն է։ Ապրես խորս 10-ից 10։ Հայ, Խորենը անհանգիստ էր, եթե հոտը կա, հա, ես գիտեմ, ես սպասում եմ անհամբեր։ Մի խոսքով, սպասեք տուփի մեջ հետ դնեմ, որ հետո նորից բացեմ ու как первый раз նորից նայեմ։ Մի րոպե։ Եվ եկեք բացենք մեր վերջին նվերը։ Չեմ ուզում սուտ խոսեմ, ես գիտեմ մեջը ինչ է, բայց չգիտեմ ինչ տեսք ունի։ Խորեն, դու մի քիչ անհանգիստ ես, չէ՞, կհավանեմ։ Դե ես ամեն ինչ հիմա անհանգիստ եմ, ինչքան մեծանում եմ, այնքան Չէ, ուղղակի ես եմ ավելի անինքնավստահ եմ, դա տարիների ընթացքում փոխել իմ նախասիրությունները ու հիմա իրան ավելի դժվար է կողմնորոշել։ Առաջ շատ ավելի շատ բան էի հավանում, քան հիմա, էդ է պատճառը։ Мне это уже нравится! Мне это уже нравится! Դու ես կարող ես չհավանել, Խորիկ։ Դու ես։ Խորիկ! Շո։ Մի րոպե։ Ուրեմն սկսենք գունային երանգներից։ Ամենաբազովի իմ կողմից սիրելի գույների պնակն է։ Ես այս ոճը, դու կհիշես խոր, որ ես մի քանի հատ այս ոճի, նու, այս չափի պայուսակ եմ առել։ Ու կարիճնևին իմ համար ամենասիրուն ու կանացի գույներից մեկն է։ Հետևաբար, խոր ջան, ամփոփելով միտքս, ասեմ, որ այս պայուսակը ոչ թե 10-ից 10 է, այլ 10-ից միլիոն։ Ես շատ հավանեցի։ Ան, իրա մեջ չկա, չէ, երկար կանթ։ Ինչքան գիտեմ Ինչ? չկա։ Երկար կանթ։ Երկար կանթ պետք է չի, որտեղ Չկա։ ես չեմ բռնի հաստատ երկար կանթով, ինքը Հա։ կարճով է հենց սիրուն։ Ես գիտեմ, որ դու կարճով սիրում ես, դրա համար։ Այս սրանք բան կանեն։ Մի հատ էլ չես ունեմ նվեր։ Ո, խեղճս ուզում այլի նվեր տա։ Խորս, շնորհակալ եմ քեզ, չես պատկերացնի ինչքան լավ նվերներ էիր ինձ պատրաստել։ Ու ինքը, այս ամիսների ընթացքում ասում է, քեզ այս տարվա նվերը ոնց որ այդքան լավը չի ստացվել։ Are you seriously? Are you I am serious? serious. Դե բարձիո։ Սրանից լավ նվեր, սրանից չգիտեմ։ Կոմպլիմենտներ։ Վիրավորական կոմպլիմենտներ եմ անում։ Որտեղ ոնց կարելի է մտածել, որ ինձ այս ամեն ինչը դուր չի գա։ Ես вообще չգիտեմ։ Շնորհակալ եմ կազմակերպիչներին։ Ապրես խորս։ Եվ որ այս բանը ուզում ես շատ էմոցիա ցույց տաս, որ մարդը զգա, որ Ես զգում եմ իր արած անհանգիստ, եղել է ոնց որ պետք է, բայց զգում ես, որ այդ Ես քիչ է։ զգում եմ, քիչ չի, Մի քիչ խոսքով չի։ շնորհակալ եմ շատ երեխեք ջան։ Դուք էլ մեկնաբանություններում գրեք հավես էին մեր նվերները, թե ոչ։ Իսկ ես գնամ վայելեմ։